Ողջույն։ Իրավաբան Նեթի իրավաբան գիտնականներ հարցազրույցների շարքում այսօր զրուցելու ենք տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամ իրավաբանական գիտությունների տեխնացու Տիգրան Մարկոսյանի հետ։ Պարոն Մարկոսյան, շնորհակալ եմ մեր հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհակալ եմ։ Պարոն Մարկոսյան, դուք Երևանի պետական համալսարանի շրջանավարտ եք, այնուհետև նաև դասավանդել եք այնտեղ։ Արդյոք ուսանողից դեպի դասախոս այդ անցման ժամանակ ինչ որ փոփոխություններ կատարելու ցանկություն առաջացել է ձեզ մոտ, թե ոչ։ Բնականաբար փոփոխությունները միշտ պետք է մեզ ուղեկցեն եւ դեպի լավը ձգտումը, եւ այս առումով այդ շրջանակը եւս բացառություն չի եղել, սակայն դասախոսական գործունեության շրջանակներում նաեւ մի շարք կարեւոր մտքեր ձևավորվեցին, որոնք առնչվում էին մեր կյանքը կարգավորող ակտերի բարեփոխմանը, եւ այս մտքերով համակցված հետագայում ձեռնմուխ եղա արդեն նաև գործնական աշխատանքին, եւ այս ընթացքում փաստորեն մասնակցություն ունեցա մի շարք օրենսդրական ակտերի մշակման գործընթացին։ Իհարկե նախկինում այլ կարգավիճակում է, այնուհետև նաև այս գործընթացում շարունակվեց տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովում։ Պարոն Մարկոսյան, դուք բավական երկար ժամանակ աշխատել եք արդարադատության նախարարության օրենսդրության զարգացման եւ իրավական հետազոտությունների կենտրոն հիմնադրամում, զբաղեցրել եք նաեւ այնտեղ տնօրենի պաշտոնը։ Կասեք, թե որն էր այդ պաշտոնը լքելու պատճառը եւ ինչպես ընդունեցիք ՏՄՊՊՀ անդամ լինելու հնարավորության առաջարկը։ Բնականաբար տնտեսական մրցակցության պաշտպանության գործառույթները եւ լիազորությունները բավական հետաքրքրական են, եւ այն իրապես կարելի է համարել իրավագիտության եւ տնտեսագիտության խառնարան յուրատեսակ, եւ այս առումով բավական ոգեվորություն ապրեցի, որպեսզի որովհետեւ հնարավորություն ստացա իմ հնարավորությունները իրացնել այս դաշտում, իսկ այս դաշտը ոչ միայն կարևորվում էր օրենսդրական բարեփոխումներ իրացնելու կամ իրականացնելու հնարավորությամբ եւ հեռանկարով, այլև ոլորտային իրավակիրառման գործընթացին մասնակցելով, եւ համատեսան համար ասենք, օրինակ արդարադատության նախարարությունում իմ զբաղեցրած նախորդ կարգավիճակը այդ հնարավորությունը ուղղակիորեն չուներ, եւ այնտեղ գործընթացը հիմնականում սահմանափակվում էր օրենսդրական գործընթացին մասնակցելով, եւ նաեւ պատճառներից մեկը սա էր, եւ կարծում եմ ստացվեց որոշակի հաջողություն ունենալ նաեւ այստեղ այդ առումով, ոչ միայն իմ, բնականաբար սա կոլեկտիվ աշխատանք է ենթադրում եւ կոլեգիալ մարմին է, եւ հանձնաժողովի բոլոր անդամներն իրենց ջանքերը բնականաբար ամենայն լրջությամբ ներդնում են, որպեսզի մարմինը հաջողի իր գործունեության ընթացքում։ Տարիներ շարունակ դուք պետական համակարգում եք աշխատում, երբևէ ցանկություն չի եղել մասնավոր դաշտանցնելու համար։ Իրականում ինձ մոտ միայն պետական համակարգում չի եղել աշխատանքը, այլ փոփոխական է եղել։ Սկզբանե անցել եմ մասնավոր հատվածում աշխատանքի, զբաղվել եմ փաստաբանական գործունեությամբ, այնուհետև ծառայություն եմ անցել պետական համակարգում ֆինանսների նախարարությունում, այնուհետև կրկին մասնավոր հատված եմ վերադարձել, խոսքը բանկային համակարգի մասին է, այնուհետև վերադարձել եմ, այսպես ասած, ոչ պետական, ոչ մասնավոր կարգավիճակ ունեցող հիմնադրամը, որի մասին դուք հիշատակեցիք, արդարադատության նախարարությունում համակարգում գործող, եւ դրանից հետո արդեն տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովում շարունակում եմ ծառայությունը։ Այսինքն կարելի ասել, եւ այնտեղ եմ լինում, եւ այնտեղ իհարկե այս պահին մասնավոր հատված վերադառնալու ցանկություն չունեմ, ժամանակի ընթացքում իհարկե կարող եմ ուղղակի փոխվել։ Դուք մի շարք գիտական հրապարակումների հեղինակ, համահեղինակ եք։ Ըստ ձեզ, այժմ Հայաստանում գիտությունը կարելի է շահութաբեր աշխատանք համարել, եթե ոչ, ըստ ձեզ, որն է դրա պատճառը։ Գիտությունը շահութաբեր համարելը իրականում ռոմանտիկայի դաշտից կլիներ, եւ այստեղ գործունեություն ծավալող անձանց, ում հիմնականում ճանաչում եմ, կարելի ասել իրենց գործի նվիրյալներ են, և իրենց ժամանակը նաև ազատ ժամանակի հաշվին, նաև այլ հնարավոր աշխատանքների հաշվին է, որ մենք ունենում ենք, նաև խոսքը կոնկրետ իրավագիտության մասին է, որոշակի աշխատանքների մշակում, հրապարակումներ եւ այլն։ Այս համատեքստում եւ ցավոք գիտությունը այսօր առնվազն իրավագիտության ոլորտի մասով կարող եմ ասել, շահութաբեր չի կարող համարվել։ Իսկ ինչ պետք է անի պետությունը, ինչ քայլերով պետք է հա գնանք նրան, որ իրականում ավելի ոգևորվեն, երիտասարդները ավելի շատ գիտական աշխատանքով նաև զբաղվեն։ Կարծեք, թե հարցը շրջապտույտի մեջ է, եւ այստեղ ուղիղ համատական է հարցի դրական պատասխանը ոլորտում ներդրվող ֆինանսական միջոցների եւ հնարավորությունների հետ,
Եթե մենք ունենանք բավարար չափով ֆինանսավորում գիտության ոլորտում, ապա բնականաբար այս ոլորտում ներգրաված անձինք իրենց հիմնական աշխատանքն էլ կնվիրեն հենց այդ գործունեությանը և կարիք չեն ունենա զբաղվելու այլ գործունեությամբ, որը շատ դեպքերում միտված է լինում բացառապես սոցիալական խնդիրների լուծմանը. Այլ հարց է, որ երբ որ գիտություն և պրակտիկա հաջողության փոխատեղում են, այդ դեպքում երկու կողմերն էլ միանշանակ շահում են, այսինքն գիտությունը հարստանում է պրակտիկային նյութերով, իսկ պրակտիկային գիտության համապատասխան ձեռքբերումներ և մոտեցումներով։ Պարոն Մարկոսյան, դուք 2020 թվականին արդարադատության ակադեմիայի պրոռեկտոր Անահիտ Մանասյանի հետ համատեղ գիտական հոդված եք հրապարակել ինքնավարության, իրավական բովանդակությունը և ինքնավար մարմինների առանձնահատկությունները Հայաստանի Հանրապետությունում թեմայով։ Մենք գիտենք, որ այս ինքնավար մարմինների արտահայտությունը 2015 թվականի սահմանադրության փոփոխություններով ներմուծվեց մեր բառարան, կարող ենք այսպես ասել իրավական բառարան, մասնավորապես 122-րդ հոդվածով, կխնդրեմ ներկայացնեք ինչի հանգակած դուք այս հետազոտության արդյունքում, ըստ ձեզ կարող է լինել ինքնավար մարմին, եթե այն կարող է կազմվել պատգամավորների քվեարկության արդյունքում, օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նմանատիպ մարմին է, ըստ ձեզ այն անկախ մարմին կարող է համարվել, թե ոչ։ Մի փոքր խոսեմ նման հոդված հեղինակելու նախապատմությունից, իրականում ես և Տիկին Մանասյանը բազմիցս էինք ունենում քննարկումներ ինքնավար մարմինների սահմանային իրավական կարգավիճակի, բնորոշ առանձնահատկությունների, երաշխիքային համակարգի մասին, հատկապես նկատմամբ Տիկին Մանասյանի սահմանային իրավունքի ոլորտում մասնագիտացված լինելը, այնուհետև որոշեցինք մեր քննարկումների արդյունքները նաև հանձնել թղթին և ինչու՞ չէ ներկայացնել հանրության դատին։ Այս համատեքստում էր, որ որոշվեց այս հոդվածը գրել և հրապարակել, և այնտեղ մենք ունեցանք նաև միջազգային փորձի համատական վերլուծություն, նախապատմություն, թե ինչպես այս դրույթը սահմանության մեջ տեղ գտել վերջին խմբագրությամբ, և պատասխանը ձեր նախորդ հնչեցրած, թե արդյոք հնարավոր է ազգային ժողովի կողմից նշանակմամբ ձևավորել ինքնավար մարմիններ, պատասխանը միանշանակ այո։ Այստեղ խնդիրը ոչ միայն ձևավորման, այլև մի շարք այլ երաշխիքային համակարգերի մեջ է, և բնականաբար նշանակումից հետո մենք ունենք բավարար արդեն կոնկրետ մեր մարմնի մասով էլ բավարար անկախություն ապահովող երաշխիքային համակարգ, դրանք կառուցակարգային, սոցիալական, նյութական և այլն, որոնք թույլ են տալիս ինքնաբավ և անկաշկանդ իրացնելու մեր առջև դրված խնդիրների լուծման ուղղված լիազորություններ և գործառույթները։ Տեսեք, պատգամավորներն ընտրում են հանձնաժողովի անդամներին, ձևավորվում է հանձնաժողովը, այնուհետև այդ հանձնաժողովը քննում է ինչ-ինչ հարցեր պատգամավորների վերաբերյալ։ Այստեղ ինչ-որ խնդիր չեք տեսնում։ Ես այնքան էլ հակված չեմ, որ այստեղ խնդիր կա, բացատրեմ իմ դիրքորոշումը ինչում է։ Խոսքը նրա մասին է, որ նշանակումից հետո նույն ազգային ժողովը ստեղության ուղղակի լծակ չունի հետ կանչելու կամ դադարեցնելու տվյալ պաշտոնրանձի լիազորությունները, և պատական չէր, որ շեշտեցի, որ այստեղ բնականաբար կարևորվում է անկախության երաշխիքային համակարգը, այդ թվում նշանակման և պաշտոնից ազատման։ Եվ նշալ համատեքստում էլ, նույն օրինակ մեր մարմնի առնչությամբ կարող եմ ասել, որ եթե որևէ անդամի լիազորությունների դադարեցման խնդիր կարող է բարձրացվել, ապա դա կարող է տեղի ունենալ բացառապես հանձնաժողովի եզրակացության հիման վրա։ Եվ հետաբար սա լրջագույն կետ է, որը թույլ է տալիս խոսել այն մասին, որ ինքնին նշանակումը կախվածություն չի ստեղծում տվյալ մարմնից։ Խոսենք նաև այն հանձնաժողովից, որտեղ որ դուք հիմա եք աշխատում, մենք գիտենք, որ տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքում մի շարք բավականին ակնառու փոփոխություններ կատարվեցին, և Հանրապետության նախագահի կողմից արդեն օրենքը ստորագրվել է, մայիսի 31-ից էլ այն ուժի մեջ կմտնի, կխնդրեմ կնշեք այն հիմնական կետերը, որոնք փոփոխության են ենթարկվել։ Ես կարծում եմ, մեր այս հանդիպում բավարար չի լինի այդ թեկուս հիմնական ընդհանուր գծերով անդրադառնալու այդ փոփոխություններին, և բնականաբար այնտեղ կատարված փոփոխություններն է կոնկրետ մեր տեսանկյունից բոլորն էլ համարվում են կարևոր, սակայն միակ երկու ասպեկտների կանրադառնում հաշվառնում նաև ժամանակային սահմանափակումը մեր հանդիպման։ Տեսեք, օրինակ, էական բարեփոխման ենթարկվեց անձանց խումբ ինստիտուտը տնտեսական մրցակցության պաշտպանության օրենսդրության համատեքստում։ Անձանց խումբը դա ֆիզիկական և կամ իրավաբանական անձանց այնպիսի խումբն է, որոնց մեջ կա փոխկապակցվածություն և վերահսկողություն, և որոշակի օրենքով նախատեսված պայմաններ։ Ինչու եմ սրան անդրադառնում, որովհետև անձանց խումբը որքան էլ որ
մի քանի սուբյեկտների արկայությունը ենթադրում, տնտեսական մրցակցության պաշտպանության մասին գործող օրենսդրությամբ եւ նաեւ փոփոխությունը դիտարկվում է մեկ տնտեսավարող սուբյեկտ։ Դա ինչ է նշանակում, որ դրանցից մեկի կատարածի համար պատասխանատվության հարցը քննարկելիս կարելի է անդրադառնալ բոլորին եւ բոլորի նկատմամբ պատասխանատվության միջոց կիրառել։ Ներկա օրենսդրության համատեքստում դա այդպես է, առնվազն գոնե օրենսդրական մակարդակում, իհարկե հանձնաժողովի մի փոքր այլ մոտեցում է որդ է գրել գործնականում, այսինքն ինչ է արվում, արվում է հետևյալը, որ ճիշտ է անձանց խումբը, բայց պատասխանության հարցերը քննարկելիս դիտարկվում է միայն այն սուբյեկտների կոնկրետ խմբի մեջ մտող այն սուբյեկտների վարքագիծը եւ այն սուբյեկտների հասույթը, որոնք առնչություն են ունեցել կոնկրետ իրավախախտմանը։ Թեկուզև օրենսդրությունը մեզ ուղղակի հնարավորություն տալիս է բոլորին համակցամեջ դիտարկելու։ Ահա, այսին խոսքերը այլևս օրենսդրական կարգավորման տիրույթ են տեղափոխվել եւ ուժի մեջ մտնելուց հետո խոսքը 2021 թվականի մայիսի 31-ի մասին է։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, որը նաեւ այդպես է կոչվելու հենց հիշատակված ամսաթվից, կկարողանա եւ պետք է պատասխանության միջոց կիրառել անձանց խմբի դեպքում բացառապես կոնկրետ սուբյեկտների մասը, ովքեր ներգրաված են եղել իրավախախտմանը կամ իրավախախտման կատարման մեջ եւ դիտարկվի միայն այն սուբյեկտների հասույթները, որոնք հենց անմիջական կատարում են ունեցել իրավախախտման առնչությամբ։ Սա չափազանց կարևոր ենք համարում ենք որոշակիության տեսանկյունից, ինչու՞ չէ, նաև հենց այդ տնտեսավարող սուբյեկտների իրավունքների պաշտպանության կարևորագույն երաշխիք է, ոչ այնքան հենց հանձնաժողովին է ինչ-որ բան հարցերից պաշտպանում կամ ապահովագրում։ Հաջորդ հարցը նաև, որ ներկայումս ճիշտ է, անձանց խմբի մասին խոս գնում է օրենքում, բայց կարգավորված չէ, թե ինչպես է դա տեղի ունենում, այսինքն անձանց խմբի մասին հանձնաժողովը ինչպես է իրազեկվում։ Սա իհարկե դրական եւ բացական կողմեր ունի, բայց ավելի շատ այն մասին կուզենայի անդրադառնալ, որ օրինակ համակենտրոնացումների դեպքում, եթե դա տեղի ունենում անձանց խմբի շրջանակներում, ապա դա ենթակա չէ հայտարարագրման։ Գործնականում ինչ է տեղի ունենում, դա նաեւ մի շարք որոշումներ են հրապարակված հանձնաժողովի կայքում, որ հանձնաժողովը արձանագրելով առերևույթ խախտման հատկանիշներ, որ որևէ համակենտրոնացում տեղի ունեցել առանց հանձնաժողովի թույլտվության, վարույթ է հարուցել, հետագայում գործի քննության ընթացքում, վարույթի ընթացքում պարզվել է, որ կոնկրետ սուբյեկտները եղել են անձանց խումբ։ Ինչ է դրան հետևում, այն, որ խախտում առկա չէ եւ ստիպված հանձնաժողովը պետք է վարույթը կարճի։ Այսինքն ինչ տեղի ունեցավ, երկարատև գործընթաց, տեղի ունեցավ գրագրություն, տնտեսավարող սուբյեկտներին անհարմարություն պատճառվեց այդ գրագրության արդյունքում։ Եվ հանձնաժողովի գործունեությունը եզրափակվեց ոչնչով, այսինքն վարչական վարույթը կարճելու մասին որոշումը։ Այս հանգամանքը նաև հաշվի առնելով մենք որոշել ենք որոշակիություն հստակություն մտցնել մեր եւ տնտեսավորող սուբյեկտների հարաբերություններում եւ նախատեսել ենք, որ անձանց խմբի տեսանկյունից բոլորը ազատ են ցանկացած պահի այդ մասին հայտարարելու հանձնաժողովին, ինչպես է տեղում ցուցակ համապատասխան հիմնավորումներ, թե ինչու են տվյալ սուբյեկտները հանդիսանում անձանց խումբ, պետք է ներկայացվի հանձնաժողովին։ Հանձնաժողովը ուսումնասիրում է, եթե այնտեղ խնդիրներ չեն արձանագրվում ընդհանրակարգային տեսանկյունից, ապա դա հրապարակվում է հանձնաժողովի կայքում պահպանելով օրենքով պահպանվող գաղտնի կազմող տեղեկությունները։ Եթե խնդիրներ են համարվում, ապա մերժում են, այս դեպքում անձանց խումբ հասկացություն չի ֆիքսում։ Իսկ սա ինչի է կարևոր, որ որովհետև համակենտրոնացումները այլևս չեն համարվի հայտարարագրման ենթակա, հա, անձանց խմբի պարագայում, եթե այս պայմանները պահպանված են, եթե ոչ, այսինքն նույնիսկ եթե փաստացի նրանց միջև կան անձանց խմբի հատկանիշներ, այդ պայմաններում ապա վարույթը պետք է հետևի եւ բնականաբար պատասխանատվությունը կարող է վրա հասնել։ Ըստ էության անձանց խմբի առումով, հա, այսքանն էին հիմնական շեշտադրման ենթակա նորամուծությունները, ես կուզեի անդրադառնալ այն բուն համակենտրոնացման գնահատման վարույթին։ Ինչով է սա կարևոր, որովհետև գործող օրենքում այս առնչությամբ ըստ էության որևէ կարգավորում մենք չունենք ընդհանրակարգային տեսանկյունից, այսինքն վարույթային կանոնները բացակայում են եւ կիրառել են մեկ կամ երկու հոդվածներում տեղեկացած ինչ որ կարգավորումներ եւ բնականաբար վարչարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքը։ Սա բնականաբար մտահոգիչ էր մեզ համար, ինչու, որովհետեւ տնտեսավորող սուբյեկտը մտնելով այս հարաբերության մեջ մի շարք գործնական խնդիրներ է բախվում, մենք էլ մեր հերթին ունենում ենք անորոշություններ եւ ստիպված ժամանակ ենք պատնում ինչ որ հարցեր լուծելու վրա, որոնք պետք է կարգավորում ունենային դեռևս վաղուց։ Հիմա արդեն նոր օրենքում մենք ունենք համակենտրոնացման գնահատման վարույթ կոչվող, հա, ընդհանրակարգային կանոնները, որը շրջանակներում լուծվում են արդեն համակենտրոնացման թույլատրելու կամ արգելելու ենթակա հարցերը։
Նախ այստեղ կարգավորվել է արդեն թե ովքեր են վարույթի մասնակիցները, որովհետև մենք ունենք իրավիճակներ, երբ որ որևէ մրցակից ընկերություն գալիս եւ ասում է ես պետք է այս վարույթի մասնակից լինեի։ Եթե մենք այդ տրամաբանությամբ գնանք եւ օրինակ մրցակիցները լինեն 100-ը, ինչ է ստացվում է որ 100-ին պետք է հրավիրենք հանձնաժողովի վարույթին մասնակցելու կամ ավելի հետաքրքիր իրավիճակ ենթադրենք սպառողների իրավունքների վրա կարող է ազդել Valuta ancahnă este nici că vor și Hazna Jorova. E de cum ince, Harul Hazar, cam Harul Sunazar, vor lua în spar, nu pe Kehra Vilenk. Sabe na canabar, lărgea gunchi în tir care o să ne lie. Meng în ațelen, chidam cneri vrea în cea cana azi de țanga apara, vor în care sfet să amănu, vor hama că într-un asman valuti masna chisnele, bața rapes, hama că într-un asman masna chisnele. Ieri pus să cam ieri cam ce chitem, vocea vrin. Asta care vor aguni mecnachete. Հաջորդը կարգավորվել է օրենսդրական մակարդակով այն հիմքերը, որոնց դեպքում հանձնաժողովը կարող է մերժել համակենտրոնացման թույլատրումը։ Հա, ի տարբերություն գործող օրենքի, որտեղ ուղղակի գրված է, թե որ հանգամանքներ են հաշվի առնում, ի վերջո տնտեսավարող սուբյեկտին պարզ չէ, հանձնաժողովը որ դեպքում կարող է մերժել իր այդ դիմումը եւ որ դեպքում ոչ։ Բացի այդ, շատ կարևոր փոփոխություն է այն հանգամանքը, որ Հանձնաժողովը նաև նախատեսել է պարզեցված կամ օրենքում նախատեսվել է պարզեցված ընթացակարգ համակենտրոնացումը թույլատրելու։ Սա ինչով եմ կարևորում, որովհետև ստանդարտ ընթացակարգի տեսանկյունից ներկայումս 90 օր արդեն փոփոխություններով կլինի 3 ամիս, դա վարույթի միջին ժամկետն է, որը նախատեսված է։ Բայց մենք ունենք համակենտրոնացումների առանձին տեսակ, խոսքը խառը համակենտրոնացումների մեջ է, երբ որ միավորվող սուբյեկտները գործում են տարբեր ապրանքային շուկաներում, այսինքն ակնհայտ է, դրանց միավորման արդյունքում մրցակցային իրավիճակի վրա որևէ ազդեցություն պետք է տեղի չունենա։ Այդ դեպքի համար մենք սահմանել ենք, որ խառը համակենտրոնացման դեպքում մեկ ամսյա ժամկետում ըստ էության որոշում է կայացվելու։ Առանց մարդուն ավելորդ ծանրաբեռնելու, առանց նիստերի հրավիրելու եւ այլն եւ այլն, եթե թղթաբանությունը ամեն ինչ նորմալ է։ Սա կարևոր ձեռքբերում է, որովհետև համակենտրոնացումներն ի վերջո իրենց հերթին ունեն հետադարձ ազդեցություն գործարար միջավայրի եւ ներդրումային միջավայրի, որովհետև եթե տևողություն է ժամկետը, դա նշանակում է վարչարական բերք, դա նշանակում է գրավչությունն է ցածրանում եւ այլն եւ այլն։ Այս բոլոր հարցերը մեկնմիջ փակվում են ըստ մեր նոր բարեփոխումներով։ Նաեւ ասեմ, որ կարգավորվել է համակենտրոնացման արդյունքում հանձնաժողովի որոշման գործողության հարցը, այսինքն ներկայումս կարգավորված չէ հարցը, թե հանձնաժողովի որոշումը որքան է գործելու։ Եվ համակենտրոնացում թույլատրելը իրականում իրավիճակային գնահատական է եւ չի կարող այտենց երկարատև գործել։ Օրինակ չես կարող այսօր թույլատրել որևէ համակենտրոնացում երաշխավորված լինելով 2024 թվականին նույն համակենտրոնացում բացական ազդեցություն չեր ունենա մրցակցային իրավիճակի վրա։ Հետեւաբար օրենքով ամրագրվել է, որ համակենտրոնացում թույլատրելու մասին որոշումը գործում է 1 տարի, եթե ավելի կրճատ ժամկետ մենք չենք սահման։ Հետեւաբար թույլատրեցինք, եթե 1 տարում դա գործողության մեջ չդրվեց, այսինքն համակենտրոնացումը տեղի չունեցավ, այդ իրավիճակում արդեն նոր կրկին անգամ դիմելու առարկա կլինի կրկին իրավիճակը գնահատելու պայմանով։ Այստեղ նաև շատ կարևոր է, որ սահմանվել է նաև պարտավորությունների եւ պայմանների նախատեսման հնարավորություն, այսինքն երևի թե տեղյակեք, որ հանձնաժողովը համակենտրոնացումներ թույլատրելուց կարող է սահմանել պարտավորություններ եւ պայմաններ, որոնք միտված կլինեն զսպելու այն պոտենցիալ ռիսկերը, որոնք կարող են վրա հասնել նման համակենտրոնացման արդյունքում, բայց այդ պայմանների առկայության դեպքում դրանք չեն վնասի մրցակցային իրավիճակին։ Ահա այս դեպքերի համար էլ արդեն ամրագրվել է, որ այդ պարտավորությունները եւ պայմանները գործում են անժամկետ։ Այսինքն մենք դա նախատեսեցինք, ինքը միշտ պետք է գործի, քանի դեռ հանձնաժողովը իր որոշմամբ այլ բան չի ամրագրել։ Սա էլ հակադարձ մոտեցումն է՝ ի տարբերություն թույլատրելու, հա։ Եվ հաջորդ կարևոր հանգամանքը նա է, որ հստակորեն նախատեսվել է հանձնաժողովի հնարավորությունը համակենտրոնացում արգելված համարելու դեպքում տալու հանձնարարություններ տնտեսավարող սուբյեկտներին շտկելու այն խախտումները, որոնք իրենց օրենքի խախտման հետևանքով ծնվել են մրցակցային միջավայրում, այսինքն կարող է ասվել, որ այս սա իրար որ փոխանցել եք, հետ տվեք, այս գումարը վերադարձրեք, այս ընկերությունների միացումը դադարեցրեք եւ այլն։ Սրանք փաստորեն մի կարևորագույն ներդրում է, որը թույլ կտա վերականգնել մինչև իրավախախտումը խախտումը տեղի ունեցած դրությունը։ Եվ մի կարևոր նորամուծության մասն եք խոսեի, որ այլևս համակենտրոնացում հայտարարգման ենթակա համակենտրոնացում չեն ոչ միայն անձանց խմբում տեղի ունեցած, հա, համակենտրոնացումները, այլև համակենտրոնացումները այն դեպքում, երբ որ դրանք տեղի են ունենում ցուցակված արժեթղթերի ձեռքբերման գործարքների առնչությամբ,
Հաջորդը դա ժառանգության դեպքն է եւ երրորդը դա դատական ակտերի հիման վրա տեղի ունեցող աճուրդներն են, սրանք բնական այն դեպքերն են, երբ որ հանձնաժողովից համաձայնություն ստանալը գործնականում անհնար է, որովհետեւ օրինակ տեղյակ չեք աճուրդից ով է համապատասխան ձեռք բերում իրականացնելու, այսինքն ով է աճուրդի արդյունքները արդյունքում հաղթելու։ Այս ամեն ինչ հաշվի առնելով օրենսդրական փոփոխությունը սրանք եւս նախատեսվեցին ապահովագրելու համար մեր տնտեսավորող սուբյեկտների հնարավոր ռիսկերը տվյալ գործարքների առնչությամբ։ Հանձնաժողովը ինչ որ արձագանքներ չի ստացել այս փոփոխությունների վերաբերյալ տնտեսվարողներից հենց։ Ճիշտն ասած, տնտեսավորող սուբյեկտների հետ մենք բավական ինտերակտիվ կապի մեջ ենք եւ հավանաբար նկատած եք կլինեք, որ պարբերաբար տեղի ունեն առանձին թեմատիկաներին նվիրված քննարկումներ, որոնց նպատակը իրազեկման եւ բնականաբար նաեւ կանխարգելիչ գործառույթի իրացումն է, այսինքն իրազեկելով շահագրգիռ անձանց մենք փորձում ենք բացառել այդ ոլորտում հնարավոր խախտումները։ Բնականաբար չենք կարող 100% բացառել, որովհետեւ որոշ խախտումը տեղի ունեն դիտավորությամբ, այսինքն դիտակցելով որ դա խախտում է, ցանկանում է որ դա տեղի ունենա եւ կատարում են այդ խախտումը։ Հիմա այս տեսանկյունից մենք այդ քննարկումները ունենում ենք եւ դրանց շրջանակներում էլ հնչել է դրական խոսքեր իհարկե փոփոխությունների առնչությամբ։ Հանուն արդարություն ասեմ, որ նաեւ կա բացասական արձագանքներ դրա կատարված փոփոխությունների դերևս նախագծային փուլումների իհարկե հիմնական մեր քննարկումները։ Հանձնաժողովը ինչ արեց, փորձեց առավել ներառական դարձնել օրենսդրական այս գործընթացը եւ Իդրավ հարթակի միջոցով եւ ոլորտի հնարավոր շահառուների եւ գիտական հաստատությունների ներգրավմամբ, ինչու՞ չեն, նաեւ այստեղ կարեւորվել է ոլորտում ակտիվ գործունեություն իրականացնող սուբյեկտների կարծիքը, խոսքը փաստաբանների պալատի մասին է։ Բոլորին ուղարկվել է, հավաքագրվել է կարծիքները բավարար պատշաճությամբ եւ բարեխղճությամբ քննարկվել են, պատասխանները հրապարակվել են համապատասխան ամփոփ հերթերով, նույնիսկ դրանից հետո, երբ որ օրենքի նախագիծը արդեն ազգային ժողովում էր, օրենսդրական օրենքների նախագծերի փաթեթի ավելի ճիշտ, այդ փուլում եւս որոշակի մտահոգություններ հանրայնացվեցին, մենք դրանից հետո էլ բաց եղան քննարկումների համար, փորձեցինք փառատել բոլոր մտահոգությունները, որոնք ըստ էության իրավունքի շահերին չէին հակասի։ Իսկ այն դեպքերում, երբ որ նկատեցինք օրինակ, որ դա ուղղակի կոնկրետ մասնավոր շահի սպասարկման կամ ապահովագրման նպատակով այն հնչեցվում, բնականաբար այդ դիտարկումները չէին կարող օրենքում տեղ գտնել։ Որոշ հարցեր էլ պայմանավորվածություն ըստ էության այսպես ասած ձեռք բերվեց բոլորի հետ, ովքեր հա այդ ոլորտի մտահոգությունները, որ հետագայում դրան անդրադառնալու հնարություն կլինի, բնականաբար ավելի փաստարկված, ավելի հիմնավորված, ավելի բազմակողմանի իրավիճակի գնահատման պայմանով։ Նաև ասեմ, որ մասնագիտական, ոչ միայն տնտեսավարող, այլև մասնագիտական համայնքի որոշ ներկայացուցիչների կողմից հնդրական խոսքեր ասվել կատարված փոփոխությունների, կարելի ասել նոր օրենքի առնչությամբ, եւ մենք հենց մենք, հա, հանձնաժողովը որպես այդպիսին լիահույս ենք, որ մեր կատարած աշխատանքը իր նպատակին կծառայի, մենք ունենանք ավելի լավ, կանխատեսելի եւ արդյունավետ օրենսդրություն, որը բնականաբար ամենաքիչը բխում է, այսպես ասենք, որպես շահառու ենք, էլի ասում, հանձնաժողովի շահից եւ ամենաշատը բխում է մեր հասարակության յուրաքանչյուր ներկայացուցիչի շահից, ինչը որովհետեւ մեր լավ աշխատանքի արդյունքի հասցեատերը մեր հասարակության յուրաքանչյուր ներկայացիչն է։ Ի վերջո, հենց ինքնավար մարմինների մասին ձեր հարցը հոդվացի համատեքստում ծամանությունը, չէ՞, այդպես բնորոշում, որ մենք ստեղծում ենք հիմնական իրավունքների եւ ազատությունների իրականացումն ապավելը եւ ծամանությամբ նախատեսված հիմնարար հանրային շահերի պաշտպանության նպատակով։ Ահա, այդ հանրային շահերից մեկն էլ տնտեսական գործունեության ազատությունը եւ ազատ տնտեսական մրցակցությունը։ Շնորհակալ եմ պարոն Մարկոսյան մեր հարցազրույցի համար, հուսով եմ տնտեսվարողներն էլ կհասցնեն իրազեկվել միջև ուժի մեջ մտնելը օրենքի։ Շնորհակալություն, իրականում մենք շարունակում ենք ակտիվ իրազեկման ուղղված քայլերը եւ դրա մասին միջև օրենքի ուժի մեջ մտնելը ենթադրում եմ կլինեն նոր հրապարակումներ, նոր հարցազրույցներ եւ այլ միջոցներով մենք մեր օրենքի հասցեատերին կուղենք այն կարևոր կարգավորների վրա ուշադրությունը, որը կնշանակություն կունենա նրանց գործունեության համար։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ։